տելոք պայքես։ Հա, մենք շարունակենք հերթադրված ելույթներով, պարոն Սեդոյան, դուք եք գնում, բոլորը գնում են։ Ասում եմ, ինձ ոչ նշան։ Պարոն Կարապետ։ Հենց է։ Լավ, էլի, վերջ տվե։ Կարապետյան, Կարապետյան։ Պարոն Կարապետյան, խնդրում եմ, էլի այս ինչ։ Կներեք, էլի ես ստիպված կլեմ դուրս հրավիրես, այս չի կարելի է։ Խնդրում ենք, հիմա շարունակենք։ Ոչ ծառակա, ոչ տեր կա, խնդրում եմ նստեք։ Հիմա մենք շարունակում ենք մեր նիստը ընթացքով, ուղղակի երկարացրեցինք, ժամը 4-ից ավել տևեց և ստիպված են ինչ-որ մարդիկ լքել, եկեք մենք շարունակենք հանձնաժողովի նիստը, խնդրում եմ հանձնաժողովի անդամները շարունակեն, որ մենք վերջում հասկանանք ինչ ընթացք ենք տալու։